Բարև ձեզ ընկերներ, եթերում բիզնես Մանթաշյանցի հետ հաղորդաշարն է, մենք շարունակում ենք հյուրերի ֆորմատով խոսել, քանի որ Մանթաշյանց գլոբալներ ինչպես ասացինք, ու տարբեր երկրներից մարդիկ կային, նախորդ հաղորդումը մեր Կանադայից մեր ակումբական գործընկերներ, հիմա Ալենն է արդեն Ռուսաստանից, Կրասնոդարի մասնաճյուղից մասնավորապես Մանթաշյանցի, Նախ գլոբալից երկու հարց տամ, ոնց էր Ալեն ջան, առաջի քո բանն էր, Մանթաշյանց գլոբալներ, որը մասնակցեցիր, ինչ կարծիք ես։ Նախ բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, ֆանտաստիկ էր, ես քանի որ բախտը վիճակվել այդ մարդկանց շրջապատում լինել ու այդ ցավոք սրտի երկու օր կարողացա ներկա լինեմ, նու գործերի այդ կապված, բայց ֆանտաստիկ վայբ եմ ստացել, ֆանտաստիկ ինչ որ sense առույգ վիճակ եմ ուտես, որտեվ այդ մարդկանց հետ շփումը շատ մեծ ինչ որ ստիմուլ էր իմ համար, էլի շատ ընտիր էր։ Շատ լավ, շնորհակալություն, Ալենը զբաղվում է հանրային սնունդով, 4 ռեստորան ունի Կրասնոդարում, ռեստորան ասածը, բան, այնտենց ավելի շատ արագ սնունդ է, բայց պրեմիում կարգի արագ սնունդ, մի քիչ պատմի ֆորմատի մասին։ Ես 22 թվականից տեղափոխվեցի Կրասնոդար, այնտեղ առաջինը բացեցինք, ինքը բացել ենք Աբերդին, որը որ աշխատում ենք մոնոպրոդուկտով, մրամարնի գավեդինա ասվածով ենք աշխատում, ու քանի որ տարիների մեծ փորձ ունեի, ուզում էի իմ գիտելիքները տնեի այդ շուկայի մեջ ու երկար ուսումնասիրելով, նու այդքան էլ երկար չէ, ամսուկես ուսումնասիրելով շուկան, ընդհանրապես այդ երկրամասը դեպի բանը յուգը Ռուսաստանի, ես հասկացա, որ ինչի կարիք ունի իմенно շուկան ու հասկացա, որ պետքա այդ նիշան ազատա իմ համար ու բացեցինք մրամարնի գավեդինա Աբերդին անվանումով ու 4 տարի պաստարեն, էլի 4 տարվա մեջ 4 մասնաճյուղ ուզում ենք ամեն տարի 1-2 ու տեսնենք երկրաչափական պրոգրեսիան ու ընդհանրապես երկրի տնտեսական վիճակը ոնց կթելադրի, բայց աշխատում ենք, մարդիկ հավանում են, տարիների փորձը տվել է իր ասելիքը ու ասելիք ունենք շուկային։ Ինչի շատ ակումբական գործընկերներ կան, ինչու հատկապես օրինակ կարևորում եմ օրինակ քեզ ու հենց քեզ եմ հրավիրել հարցազրույցի, որտեղ շատ ամբիցիոզ ես։ Ասենք ապագա մեծ ծրագրեր ունես, իսկ ամբիցիոզ լինելը ոնց որ Մանթաշյանցի բազային արժեքների մեջ է մտնում։ Ինչ պատմի այդ ապագա ծրագրերից։ Ծրագրերը սենց ասեմ, երբ որ 4 տարի առաջ բացեցինք ինչ որ մի հատ տենց առաջի կետը ու տենց մտածում ենք, կողքի մարդիկ բնականա չէին հավատում, ինչա կատարվում, խիա կատարվում, բայց ես այսօրվա դրությամբ էլ ունեմ չէին հավատում ինչ է տեսած թե պրոյեկտի հաջողությանը, թե այն ինչ որ գծվել է, դե ընդհանրապես բիզնեսը սկսելուց, ինչ որ պրոյեկտը սկսելուց, դա ամենա քո գլխում է, էլի, մնացած արդեն դու պետք է կառուցես քո կողքի մարդկանցով, կարողանաս այդ մարդկանց մեջ այդ գաղափարը սերմանես, թե դուք ուր եք գնում, ինչի համար եք գնում, տեսլական ունենաս, ու դա բավականին բարդ է, եթե անկեղծ ու դու պետք է լինես պրեմիեր, թե ոնց է լինելու։ Այո, ունեմ մեր ֆորմատը մի քիչ երևի կփորձեմ ասել, ես փորձել եմ ռևոլյուցիա, հեղափոխություն անեմ ֆուդի մեջ, որովհետև 8-ից 10-12 րոպեի ընթացքում մենք տալիս ենք պրոդուկտ ռեստորանի որակի ու գնով ֆաստ ֆուդի, այսինքն մարդը կարողանում է մեր մոտ լիարժեք ռեստորանի կաչествоյի ուտելիքը փորձի, բավականին մատչելի արդեն գներով ու ես ունեմ մի քանի տասնամյակ իմ ուղեղում գրված պլանը, թե Աբերդինը ոնց պետքա գնա ու Մակդոնալդսին բարև տա ու անցնի կողքով։ Դա իմ նպատակն է, իմ երեխեքը, իմ թոռները պետքա զբաղվեն այս գործով, նո պետքա մի քիչ դժվար անջում, բայց աղջիկս արդեն ունի այդ ձիրքը իր մեջ, ասում է գալիս է, հետևում է, նայում է, ինքն էլ է մեծ հաճույք բավականություն է ստանում, կոմանդան է շատ ուժեղ, իմ կոմանդան, ես բոլորից շնորհակալ եմ, ովքեր որ իմ կողքին են, ովքեր հավատացել են, ու մինչև այսօր այդ բոլոր դժվարությունների ու տիպը հարցեր կա, որ չենք կարող անցնենք, բայց եթե միասին ենք, մենք կհաղթենք ամեն հարցում ու կհասնենք մեր նպատակներին։ 5 տարի հետո ուր է լինելու Աբերդինը։ 5 տարի հետո ինքը կունենա, մենք արդեն ֆրանշիզա ունենք, 5 տարի հետո մենք կունենանք 10 սեփական կետ, տարբեր երկրների մասին է խոսքը ու 100-ի մոտ ֆրանշիզա կունենանք մենք արդեն։ Այսինքն
բավական մեծ տեմպով պլանավորում ենք։ Հա։ Ինք ու տենց պետք է ինքը երկրաչափական պրոգրեսիայով, այո, պրոգրեսիայով պետք է աճի, դե բնականաբար հիմա մենք գտնվում ենք պարտներների, հիմա մենք գտնվում ենք մեր կոմանդի ընդլայնման այդ հարցերում, բայց կա հետաքրքրվածություն, կա կարևորը ինձ թվում է այս կյանքում, դա մարդու ձգտումն է, ձգտումը կա ու ամենակարևորը անկեղծությունը կա, որ բոլորի հետ անկեղծ ենք ու փորձում ենք հասնել մեր ուզածին։ Դեպս արհեստական բանականության դարաշրջանում այդ հիմնական մարտահրավերներից մեկն է, որ ասում միակ բանը, որ պակասում է մարդուն, դա կամքն է եւ ձգտումը, որովհետեւ ամբիցիան, որովհետեւ ամեն ինչ կարելի է գտնել, ամեն ինչ կարելի է ստանալ, ամեն ինչ կարելի է արագ անել, ամեն ինչ կարելի է եւ այլն։ Ինքը գլխավորը ինչ հարցեր ես տալիս եւ ինչ ամբիցիաներ ունես։ Այդ հիմնական ոնց որ մրցակցային առավելությունն է մարդկանց։ Այդ է միակ բանը մնացած արդեն ավելի հեշտ ու հասանելի է։ Այո։ Դե ուրեմն 5 տարուց նորից կանք այստեղ հարցազրույցի ցանկացած 100 մասնաճյուղով պատրաստ եմ, ու ավելի մեծ ակումբականների լսարանով ու շրջապատով, որովհետև ես ինքս ձեր ամբիցիաների մասին նույնպես գիտեմ, ու sense տեմպերով որ գնա հաստատ կհասնենք, քանի որ մենք ավելի ուժեղ ենք, քան եսը։ Մենք ուժեղը եսից, դա իմիջիալից ասեմ, որ դա հենց ինձ ցկող բաներ, լոզունգներ, որ ինձ վերեց այս կլուբ։ Ես ասեմ, որովհետև այս ակումբը, որտեղ իմ համար դա շատ կարևոր է, դա պրոստը խոսքեր չեն գրված, ու դա իմ կյանքի փորձն է ցույց տվել, որ դա կարևոր գործոն է այս կյանքում։ Ոնց է իմացել ակումբի մասնատել է, իշքան մի 6 ամիս կա, իշքան ես արդեն տարի է, արդեն տարի է ես ակումբում եմ։ Ես իմացել եմ ինձ այն ժամանակներն էլ ես հետևել եմ կլուբին, ինքը ինձ հետաքրքիր է եղել, ձեզ եմ հետևել ու չգիտեի ես որ մեր քաղաքում կա, մեր Կրասնոդարում որ կա, ու քանի որ մենք ունենք հասանելիությունը դեպի ինտերնետի մի քիչ մեր մոտ ուրիշ ձև է, բայց իմ ընկերների շրջապատում շատ մեծամեծ մարդիկ են եղել ձեր կլուբում, ովքեր որ տեսել եմ, ասում վաու, неужели այս կարգի մարդիկ այս կլուբում գալիս են դասախոսությունների, գալիս են ինչ-որ փորձի փոխանակման, ու բնականա շատ գայթակղիչ էր, իսկ երբ ինձ արդեն որպես բիզնեսմեն ասեցին, որ չեք ցանկանա ներգրավել մեր շրջանը, իհարկե սա երևի ուրեմն բան է, ու ասեմ կյանքը մինչև Մանտաշյանց ու Մանտաշյանցից հետո գլոբալ առումով շատ է փոխվել իմ համար, ինքը հենց գաղափարապես ահագին բան է տվել ինձ, ահագին, որովհետև մենք կլուբի ներսում ունեն, ակումբի ներսում ունենում ենք տարբեր սպիկերներ, տարբեր թեմաներով, ու մենք միշտ սովորում ենք, սովորելու տեղ ունենք, դա հենց կյանքի բանն է երևի, որ միշտ պետք է սովորել։ Կտրվում ես մի ճարորիայից, էլի առօրյայից կտրում ես ու ոնց որ ուրիշ շրջանակի մեջ ես լինում, ու արդեն հասանելիություն անելում թե ինֆորմացիայի, թե ամեն ինչի, ոնց որ ասում առաջի տեղերում ես լինում, որ գիտես ինչա սպասում, մի քիչ ավելի կանխատեսելի է լինում համ շուկան, համ հետագա զարգացումները թեկուզ գլոբալ առումով։ Առանց քաղաքականության բնականաբար, որովհետև բիզնեսի մեջ գոյություն չունի այդ ամեն ինչը, պետք է հասկանալ էկոնոմիկան որտեղ է գնում ու ճիշտ ինչ որ տոչը չնի կատարել քո քայլերը։ Ամենադժվար պահերը կպատմես, ամենադժվար պահերը որն էին, որ փուլում էին, որ եղան։ Սկզբի փուլում էին, հենց սկզբի մի տարին, ու ինքը չկա դժվար էլի, ինքը ես իմ կյանքում մի բան եմ հասկացել, որ դժվար երեք օրինակ իմ պրոյեկտներից մեկում մի դեպք ա եղել, դեպք փառք Աստծո ոչ մի հատ բան, բայց այդ դեպքը եթե լիներ 2 տարի առաջ, ես կարողա մի անգամից թռնեի հասնեին դե։ Այսինքն այսօր լավ է նա որ կամանդ հետարքիրա ինչ-որ բաժար է եղել, դա մենք աշխատում ենք բաց բանի հետ, կրակի հետ, բայց կրակից չէր բաժարը, ինչ-որ բան էր եղել։ Հոսանքի տատանում էր եղել, այրում էր եղել, ու այնտեղ արդեն այդ բաները բաժարները ամեն մեկը եկել էին մի քանի բրիգադ լցվել էին ու արդեն որ օպտը ունես այդ ամեն ինչը ու մարդկանց հետ խոսալու ես գնացել եմ դե ոչ մեկին չեմ ճանաչել այդ քաղաքում ես ոչ մեկի ոնց որ այսօր վերցնես գնաս չգիտեմ Ավստրալիա ես ոչ խափում եմ չնայած Ավստրալիայում ընկեր ունեմ բայց գնաս միտեղ որտեղ որ ոչ մեկ քեզ չի ճանաչում ուտեղ փորձես զրոյից իմ տիկնոջ հետ իմ ընկերոջ հետ փորձես զրոյից կանգնես հավաքես մաքրես լվանաս կինդ կանգնի կասայում դու կանգնես ես խոհարար չեմ
ես ինքս ռեստորատոր եմ, ես շատ լավ խուդոժնիկ եմ, ես կարող եմ նկարեմ ու ստեղծեմ այդ ամեն ինչ։ Ես կարող եմ կոմանդին հավաքեմ, ես կարող եմ իդեա տամ, բայց ես դառա նաև խոհարար, որը նո աշխատել եմ իմ կյանքում։ Առաջին ներդրումները հենց դու արեցիր, թե ներդրումները Հա, գրավեցիր։ հենց ես եմ արել առաջի ներդրումը, որը որ բավականին բարդ էր, այդ ժամանակ սկսվեց բանը, Ռուսաստանում սկսվեց անկայուն վիճակը, ես գնացի 10 օր հետո սկսեց պատերազմը, ահավոր էր ու դու այն բյուջեն, որը որ ես ես սենց ասեմ, մետալիցկի կարկասի, որպեսզի հասկանանք ինչի մասն է խոսքը, իմ ներդրումը պետքա լիներ, ну где-то 400,000 ռուբլու սահմաններում, բայց ես 2 միլիոնով արեցի։ 400,000 ռուբլին այդ առումը 3-4,000 դոլար, չէ՞, տենց 3-5։ Ну, այն ժամանակվա կուրսով էլի այսօրվա կուրսն է, 70 քանի, հա, 4 անգամ, հա, այդքան անում ինքը։ Բայց արեցիր 20,000 դոլար մոտ հապես։ Հա, ուտեղ արդեն գնաց այն անդունդը, որը որ պետքա չմտնի։ Այսինքն սա շախմատի նման էր, էլի, կպելես պետքա խաղաս, որովհետև արդեն կպել է, արդեն գիտեի ուր եմ գնում, ու բնականա հետո արդեն գնաց այդ լոկդաունը սոցցանցերի հետ կապված, որովհետև դու արդեն ունես ստրատեգիա, ունես մշակած թե ոնց ես գնալու, տարգետ անելով, ամեն ինչ անելով, գովազդային արշավ ու ամեն ինչը փոխվում է, ու դու մի քաղաքում ես, որ ոչ մեկին չես ճանաչում, բախտս բերեց չի աշխատում, Facebook-ը չի աշխատում։ Հա, բախտս բերեց, ես ծանոթացա շատ լավ ընկերոջ հետ, ով որ դարավ մեր բրենդի ամբասադորը, իմ ընկերն է, սերիալից непосредственная կախա բավականին հայտնի դեմք է մեր յուգում, միջև օրս էլ մենք իրար հետ կախանա թե։ Չէ, Վարդանն է Երևան, իմ շատ լավ ընկերն է ինքը, մի հրաշք անձնավորություն է, որ ինքն էր վերջի Կրասնոդարի միջոցառմանը ինքն էր։ Չէ, ինքը չէր եկել մեր Կրասնոդարի միջոցառմանը, ցավոք, ինքը որտե ուրիշ տեղեր էլ է գնում, բայց պարտադիր ես ծանոթացնել եմ հաջորդ մեր հանդիպմանից իրանք ծանոթացում մի զիլ տղա է, ինքն էլ է Կիրովաբադից են իրանք այն ժամանակները եկել են ընդե, բան շատ լավն է։ Ու ինքն է ինձ օգնեց, հենց այդ առաջի этаպում ինքը ինձ օգնեց աուդիտորիա, քանի որ արդեն ուներ հավաքած աուդիտորիա, ու ինքը սկսեց մեր մասին խոսել, մեր մասին ասել ու մենք ռիսկի աճ նկատեցինք։ Եթե մեր կասան 2-3,000 ռուբլի էր, միանգամից ինքը դարավ 15-20,000 ռուբլի, որը որ այն ժամանակ այդ տոճկայի համար, ну, սենց ասեմ, այն չհավատացողներից են, որ ես ասում եմ, մենք օրը 50,000 ստեկ արանք առևտուր անենք, նո ռուբլու մասն է խոսքը, խնդում էին այն վրա, բայց այսօր պարկաստո ամենավատ կասան է 50,000 ու մենք այդ 50,000-ին նայում ենք, ասում ենք, ну չմոռանալով։ Ինքը բաժնետեր դարձավ դրա դիմաց ոնց է։ Հա, ինքը իմ կամպանիոնն է, ինքը իմ ընկերն է։ Ну, մենք այդտեղ մեր հարաբերությունները ունենք բնականաբար, բայց դարավ, այո, իմ գործընկերը հենց բացի ընկեր լինելուց, բացի ամբասադոր լինելուց։ Նա նաև իմ գործընկերն է։ Այդ բանը էլ կա, Դեվիդ Հատչիկն գիտես, ամերիկյան, ով չգիտի ասեմ, ամերիկյան ֆաստ ֆուդ ընկերություններ հայերի կողմից հիմնադրված, 1 միլիարդ դոլարով KFC-ին վաճառեցին անցյալ տարի, նախացել տարի, էլի հայերին հիմնադրել, իրանց թռիչք երբ սկսեց, էլի COVID-ի ժամանակ DJ բան կար, рэպեր Drake-ը պատվիրել է COVID-ի ժամանակ, երերը դուրը շատ է, ես հանդիասել ուզում բաժնետեր դառնում, ու միանգամից դարձել է ամբասադոր, դրանից հետո թռել արդեն 3-250 կետ բացեցին, իրանք Միացյալ Նահանգներում հիմնականում, այդ թվում նաև Դուբայի բան այդ կոմերը կարծեմ բացեցին ու վաճառվեցին KFC-ին 1 միլիարդ դոլարով, տենց, ասենք որ այդ լավ ճանապարհ է ամբասադոր գտնելը։ Հա, շատ լավ է ու մենք դրանով չենք սահմանափակվում, որովհետև նայեք, եթե մենք գնանք ինչ-որ մի հատ երկիր, որտեղ որ չեն ճանաչում Վարդան Երևանին, բնականաբար մենք բաց ենք համագործակցության համար։ Մենք կրանք տեղ ունենանք ամբասադոր, որ ասելիք ունի, որովհետև դա եւս մի գործոն է, ու հատկապես երբ որ փակ է, թե ինտերնետը, թե ամեն ինչը, արդեն գոյություն ունեցող աուդիտորիայի համար դա բավականին լավ է, միանգամից ախվատի համար։ Ну, հետո այդ դժվարությունները բնականաբար սկսեցին այդ կարտաների գովազդով, այդ ամենի, ну, այնտեղ ամեն օր դու փորձության մեջ ես։ Նոր մարտարը Հա, ամեն առավոտ հելնում ես, ինչ որ մի բան զապրետի, ну, չկա արդեն, всё, արկելացա, դու պետքա ինչ որ ու ես դրա համար մտածում, ասում հետ ես նայում, կոմանդին ասում մենք պրոստը, չգիտեմ, մոնստր ենք, էլի, մենք եթե այս ինչ արհեստական բանականություն, արհեստական բանականությունը չի կարա այդ ընթացքում ինքը ինչ որ բան տա, էլ լուծում տա, դա անհնար է։ Դու այդ պահին մտնում ես, ման ես գալիս, նայում ես, տեսնում ես, ու պետքա մինիմալ պացերյանը չնայած դա չի լինում, միշտ պացերյաները շատ է լինում, բայց բնականա պետքա կանգնել, պետքա անել, էլի, պետքա միշտ գտնել այդ ելքը։ Միշտ ելքը կա։ Այն որ գալիս են, բան, տեսնում ես մեկը մարդը ասեն, ընկճված բան, ասեն, վատա, չգիտես, հերիք է, էլի, վատը ուղեղը մեջ է, պետքա
պետքա առաջ գնալ ու պետքա շարժվել, всё, դա է ամենակարևոր բանը այսօր։ Նկատել եմ բանը այտենց շատ հաջողակ գործարարների մոտ այտենց վատա հասկացություն չկա։ Հասկացություն կա խնդիր, որը պետք է լուծում գտնել։ Ես եմ դա ասում, օրինակ դրա համար ասած, դու պրոստո ավելի շատ փորձ ես ձեռք բերում, այդ որտեղ սիտուացիաները դառնում են ավելի շատ հաճախ կրկնվող, դու արդեն գիտես, որ թեկուզ այդ բանում պատասխանատու է այս մարդը, դե մենք էլ մեր հայկական բանը ունենալով, լեզուն ունենալով, շփման ձևը ունենալով, այդ չոբան չենք էլի, մենք կոպիտ եմ ասում երևի, բայց մենք շփվելու ձև գիտենք, մենք կուլտուրա ունենք ու այդ կուլտուրան պետքա կամաց տարբեր երկրներում էլ մենք ասենք դրա մասին, որ մեր ազգը կարողանում է շփվի, կարողանում կոմունիկացիաներ ստեղծի։ Առաջիկա այտենց միշտ կարճ պլանների մասին խոսենք։ Մի տարվա 6 ամսվա ինչ պլաններ կան։ Մի տարվա 6 ամսվա ես ուզում եմ գնամ Արաբական Էմիրություններ։ Հիմա իմ համար մեկ, քանի որ ես այնտեղ մասնաճյուղ բացես։ Մասնաճյուղը ուզում եմ Դուբայում բացեմ, որովհետև Դուբայը, ինչքան էլ այսօր էլի աշխարհակաղակական վիճակը խնդիր է տալիս, բայց Դուբայը ինքը կդառնա, ես ասեմ ինչի համար, ինքը կդառնա որպես պավիլիոն ինչի համար, դա կլինի հարթակը, որ մարդիկ կարողանան ֆրանշիզա ուզեն, այսինքն մարդիկ Դուբայը քանի որ ինքը միջազգային է ու շատ մարդիկ են այդտեղ լինում, այսինքն այդտեղ հիմնական զալատոյ ժելանա գնում, իսկ դու այդտեղ ունենաս հաջողակ պրոյեկտ, ու դու այդտեղ ունենաս նորմալ ասելիք, դու հաստատ այդտեղից արդեն աշխարհի տարբեր կետերում դու կարող ես ունենալ արդեն քո կետերը։ Լավ պարտներներ ընտրելով, պարտները ես ընտրում եմ, էլի ես գումարի հետևից չեմ ընկել այսքան ժամանակ, դրա համար խնդիրը մի քիչ գումարի մեջ չի։ Մարդը պետք է նաև ունենա մեր բանը ցեննեստի, ոնց արժեհամակարգը, պետք է ունենա արժեհամակարգ, պետք է հասկանա ինչի համար այդ պրոյեկտը ուզում։ Եթե մարդը ուզում է պրոստը ինչ որ մեկը երեխա ունի, որ ուզում է իր համար բացի տեսելա, չգիտեմ, Վարդան Երևանի կամ ինձ կամ հավանել, ասලා մեր ընկերն է, բերեք մի, չկա տենց բան։ Դու պետք է հստակ ունենաս ինչ ես դու ուզում բացես այս պրոյեկտը, հա։ Մենք ունենք մի short list, որ հարցերը տալիս ենք մարդկանց ու տենց ընտրում ենք։ Ու եղել են դեպքեր, որ մենք իրականում բան ենք արել, մարդկանց մերժել ենք։ Որտեղ մարդը նպատակը չգիտի թե խիա բացում ինքը պրոստը համով է ու վсё բացում, հա, հետո ինքը պետք է գաղափարային մաս կազմի այս ամեն ինչի ու ուզի որ մեր լոկոմոտիվը շարժվի շատ արագ ու պատասխանատվության զգացում ունենա։ Այդ բրենդի մեծացման հետ կապված կգա այդ ժամանակի ընթացքում կգա։ Եվ Սաուդյան Արաբիան էլ դիտարկի, որտեվ այն հիմա արագ տեմպով զարգանում է, հա։ Այդ թևն է զարգանում շատ արագ տեմպով։ Ունենք էլ կոնտակտներ մենք այնտեղ, հենց տարբեր սաուդիտներ հենց էլի տարբեր ուղղություններով նույն անցյալ տարվա գլոբալին մի քանի հոգի եկել են սաուդիտ արաբներ։ Այս անգամ էլ պետք է գային խոսեցինք բանման, տենց ոնց որ չհասկացա, չկողմնորոշեցին գալիս են, բայց ուզում ենք այն, որտեվ անցյալ տարվա գալու արդյունքում մի քանի գործարքներ ունեին արդեն։ Այստեղից մսամթերք էին ուզում տանային բան, դες լոր էին ուզում տանային, պայմանավորվել էին մի քանի բան։ Դենց հələ մտք ճշտեմ նորից ու ինչ եղավ վերջը որոշեցինք անթե չէ 28-ում շատ մեծ կապերով մարդիկ են շատ լավ դե Արաբական Էմիրությունն նոյեմբերին մեկ միջոցառում ունենք մանտաշանցով and նոյեմբերի վերջը եթե չեմ սխալվում հələ հավաքելու ենք մեր ընդեղի ակումբականներին դենց որ նոյեմբերին շատ լավ արան գնանք պրեզենտացիա անենք գտնենք գործընկեր այդտեղ բան ունենք պարտադիր մեծ հաճույք հա հիմա բանով այն մարդիկ ովքեր ունայեցին ուզում են պրոյեկտով հետաքրքրվեն տենց գուցե դառնան գործընկեր եւ այլ ինչ կասես իրենց ոնց անեն ինչ անեն եւ ցանկացած առաջարկի համար ես պատրաստ եմ մարդկանց նախ գաղափարախոսությունը տամ ու ասեմ որ այս կամպանիան շատ ինքը հզոր ու մեծ կամպանիա է դառնալու ու այսին ճիշտ ժամանակն է որպեսզի մարդիկ ոնց որ ասում դառնան մեր ավտոբուսը որը որ շատ արագ հեսա պոեզա դառնալու հա եթե ցանկություն ունեն ամբիցիաները մեծ են բնական այդ ամբիցիաների ճանապարհին էլ մեզ մարդիկ են պետք ինչքան շատ մարդ այդքան լավ որովհետև նպատակը ես ինքս ասեցի ինքը բավականին հայ բան ենք դրել որ պետքա հասնենք ու ճանապարհին առանց խոչընդոտի պետքա գնանք էլ խոչընդոտները լինելու են բայց ինչքան կոմանդը ինչքան մենքը ուժեղ է այդքան բնականաբար կապերը շատ մեծ բան են ասում դա մեր կլուբում ես ակումբում ինչը նկատեցի որ մարդիկ կամեցող են դա իմ համար բացահայտում էր եթե անկեղծ ասեմ մեր ազգի չգիտեմ չեմ ուզում մեզ բնոված լինեմ բայց այդ աուրան այնքան լավն էր այնքան կամեցող էր կապորոսյան մեջ է իրար օգնել հասկանաս ով որ գալիս է այդ դառնը կարող է այդ կապը այդ եմ ասում ես ոչ թե գալ ընդեղ ու հասկանալ բա ինձ ինչա տալու դու արդեն այդ միջավայրում ես արդեն ինքը քեզ տվել է
արդեն դու պետք է դու քեզանից այդ ամեն ինչը կախված, թե դու ոնց քեզ կդրսևորես, էլի մարդը մի քիչ էլ պետք է կոմունիկացիոն առումով լավ լինի, մեր չնայած մեր ակումբում աղջիկ կա Կրասնոդարի հենց բանում, մեր Անժելիկանը, պրիվետ Անժելա։ Հա, ինքը անցած տարի հենց եկավ, կարողացավ ինչ որ ներդրում գտավ, այդ մարդը հիմա ավելի արագ տեմպերով զարգանում է, ինչու՞ չէ։ Բայց միացավ ակումբ երկրորդ օրը $700,000 ներդրում ստացավ։ Դա ֆանտաստիկ էր։ Անժելան էլ ֆանտաստիկ մարդ է, ինքը բավականին ուժեղ է, մալացի։ Լավ շփող, կոմունիկաբլ, դրա համար մրցանակ տվեցինք որպես ծեր ակումբի Կրասնոդարի մասնաճյուղի ամենաակտիվ ակումբական որպես։ Միշտ գալիս է Երևան միջոցառումներին թռնում է բան։ Ես էլ եմ այսուհետ իմ մոտ արդեն Սլենուշի բանը տարին արդեն նշված է, որ ոչ թե 2 օր մասնակցեմ, այլ ես պետք է նենց անեմ, որ ամսի 28-ից ընկած միջև այդ ամսի 6-7-ը ժամանակահատված է լինեմ բան ազատ, free պետք է լինի, որ ես գամ մասնակցեմ, որովհետև դա ֆանտաստիկ օրեր էին, որ ասում եմ բանը, որ վերջանում է, ասում եմ, խի վերջացավ, ինչ է, նորից այդ գնանք, ձեր աշխատանքն է շատ ուժեղ, դուք ուզում եմ էլի հաստատ մարդիկ, ովքեր որ նայում են, դուք այդ չափ պրոֆեսիոնալ կազմակերպել ու պետք է ասեմ, չեմ կարա չասեմ, ու այդ ամեն ինչի հետ մեկտեղ հյուրերը 400-500 հոգի մարդ կա, ու տեսնում ես մեկը Արամը մանագալի երեխուն չեք տեսել։ Ու ասենք այդ ամեն ինչի հետ մեկտեղ էլ լինել կազմակերպված ընտանիքում, դա չգիտեմ, ուժեղ ձիրք է, շատ ընտիր է։ Ճիշտ է, տարբերակ չունեմ, այդտեղ նշի, որ այլընտրանք չկա, բայց շատ ուժեղ էր, շատ լավ էր, որը տպավորիչ էր իմ համար, բավականին։ Շնորհակալ եմ Ալեն ջան, հենց էս էլ մեր էֆեկտն է, էս էլ մեր աշխատանքի իմաստն է, որ տարբեր աշխարհի հայրերը հենց այդ էներգիան տեսնեն, միավորվեն, գտնեն ու այդ էներգիան բոլորին օգտակար լինի։ Եկեք մենք պետքա շատ լինենք, որտեղ ասելիք ունենք այս աշխարհին, մեր հայ ազգը շատ ուժեղ ազգ է։ Ճիշտ է։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Այս լավ նոտայի վրա ավարտենք ընկերներ, սպասեք մեզ մյուս շաբաթ, իմ հյուրը Ալենն էր, Հովսեփյան Ալենը, ունի արագ սննդի ֆորմատ, պրեմիում արագ սննդի ֆորմատ, 4 ռեստորան արդեն ունի ու տենց նաև գործընկերները դիտարկում տարբեր երկրներում էլի բացվելու համար։ Այո։ Շնորհակալություն Ալեն ջան։ Ձեզ ենք շնորհակալ։